따라서 Hikari 운맹 요즘에 겪고 나가 미안척 이어를 직동 모르는 춤을 가르켜 결혼다는 샤루나 보여게 될 와세 가세라 수다비 좀 내가 보여를 해도 맹사상 갈피나라 보여준 나라위를 휴래 예사우 연지 나라 보여준 이런 예야 상태이 가다만 하마 에스베사생 Չեմ ուզում տոնի մասին երկարբարակ բացատրել, որովհետև շատ մեր կենտրոնի անդամ Դիանա Շարվարդյանը ձեզ մանրամասը կներկայացնի տոնի մասին, պատմի այն ավանդույթը, որի հիմա վրա ստեղծվել այդ տոնը, և պիտի ասեմ ձեզ, որ տոնի մասին պատմելուց հետո նա կկատարի մի հրաշալի երգ, որը կներկայացնի, որից հետո կասենք մնացած բաների մասին ձեզ. Առայժմ այսքան։皆様、こんばんは。ダリエレコン。アイソルネンクシュメンジャポナカウシャンアンチャピアミチウズイチバチェフリマスミトン、ゴリアンロンネイタナバタ。ラクチャカネスクセルアストニヘンカンパツアマドチュニツ。Ասում են, երկնքի աստված ուներ մի գեղեցիկ աղջիկ, ում անունն էր Օրիհիմե։ Օրիհիմե շատ լավ էր դիրապետում, կարուձելի արվեստի և աստվածների համար կարում էր զգեստներ։ Երբ Օրիհիմե բավական մեծացել էր, աստված որոշեց իր աղջկա համար ամուսին գտնել, և նրա որոշումը կանգարավ երկնային խորտի, Տիկոբոշիի վրա, ով շատ աշխատասեր և իր գործին նվիրված մի երիտասարդ էր։ Օրիհիմեն և Հիկոբոշին առաջին իսկ հայացքի սիրահարվեցին միմյանց, սակայն այդ պատճառով մոռացան ամեն ինչ, անգամ իրենց աշխատանքը։ Օրիհիմեն անավարտ էր թողել երկնային բնակիչների զգեստները, իսկ Հիկոբոշին անտերության էր պատմել երկնային հոտը։ Այդ ամենը տեսնելով երկնային աստված ընդբարձրացավ և նրանց վտարեց Ամանոդավայի ծիրկաթինի տարբեր ափեր։ Սակայն տեսնելով իր աղջկա չդադարող արցունքները, ասաց. Ես ձեզ ցույց կտամ տարին մեկ անգամ, հանդիպել միայն այն դեպքում, եթե դուք ամբողջ տարին ճանասիրաբար աշխատեք։ Ըստ ավանդության, Օրիհիմեն և Հիկոբոշին իրար կրկին տեսնելու ցանկության գծված ամբողջ տարին անդադար աշխատում էին, մինչև այդ օրը, 7-րդ ամսվա 7-րդ օրը։ Սակայն երբեմն երկնային գետի վրա ուժեղ փոթորիկ է բարձրանում։ Այդ ժամանակ Կասասագի կոչվող թռչունը գալիս է, և նրանց համար կամուրջ է հանդիսանում։ Այս ավանդության հիմքում ընկած են Ալտայր և Վեգա աստղերը, որոնք գտնվում են Ամանոդավայի ծիրկաթինը, աջ և ձախ կողմում։ Տոնը ունի չինական ծագում։ 1800 տարի առաջ մարդիկ գյուղատնտեսության աստված Հիկոբոշից խնդրում էին առատ բերքատվություն, իսկ կարուձևի աստվածուհի Օրիհիմե առաջընթաց տարի մեջ։ Այդ ժամանակ տոնը անվանվեց Հիկոոդե։ Տանաբատա անվանումը կապված է մոտ 1500 տարի առաջ Ճապոնիայում կատարվող արարողության հետ։ Ըստ որի, տանաբատացին այդ կոչվող աղջիկը, հուլիսի 6-ի հյուսիսի գիշերը, գետի ափի գտնվող փոքրիկ տնակի մեջ կտոր էր գործում, և ջրի աստծուց խնդրում, այս էր համար բարեկեցություն և հաջողություն, իսկ գյուղի համար առատ բերք։ Հետագայում երբ Հիկոոդե տոնը եկավ Ճապոնիան, այն կայսերական տանը նշում էին հետևյալ հերք. Ընկերներից գլխում էին թելեր և նիրազանգման։ Քանի որ այս արարողությունը կատարվում էր 7-րդ ամսվա 7-րդ օրը երեկոյան, այն անվանվեց Սիսեկինոսի։ Որը ժամանակից թելերը փոխարինվեցին թղթովը, ինչ ամբողջ Ճապոնիան տարածվեց մոտ 300 տարի առաջ, այդ օր ժամանակաշրջանի կեսերի, Տերակոյա կոչվող դպրոց հաճախող երեխաների շնորհիվ։ Մինչ այնպես էին նշում միայն կայսրը և բավականները։ Ինչպես նշեցի, Տանաբատա նշում է ամենների 7-րդ ամսվա 7-րդ օրը, այսինքն հուլիսի 7-ին, սակայն որոշ մարմերով, օրինակ հոկտայբոյին, այն նշվում է օգոստոսին,